ավելի բարձրաբան է, հա, ընտրելը կապված է միայն Կարո Վարդազարյանի հայտարարության հետ, թե այն գործոնները են նպաստած։ Իրական հաճախապես մնալ այն, որ այդ հայտարարությունը դիտարկում են որպես քաղաքական, այլև այն արձագանքը, որը հնչեցնում էր պատասխան պատգամավորների հարցերի Կարո Վարդազարյանը, խորացնում է մտահոգությունները առ այն, որ դրանք կարող են լինել շարունակական։ Մենք նաև նշեցինք, որ այսպես հարցի պատասխանի ընթացքում հնչել են նաև այլ մտահոգություններ պատգամավորների կողմից, մասնավորապես իր այլ գործունեությունների վերաբերյալ, թե պայմանավորված կարգապահական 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 Սրանում մկարտահատում են քաղաքական արձագանքս պարոն Վարդազարյանի առած հայտարարությանը և այս ընթացքում նա ծավալած գործունեությանը։ Իսկ ինչ վերաբերում է քրեական ենթամշակույթի ներկայացուցիչների միջնորդավորված ՀԱՊ-ի հաստատումը, ապա դրա մասին արդեն խոսած։ Դա էլ է նպաստել Տիկին Մակուս, թե հիմնական մեխը այդ հայտարարությունն էր, որը դիտարկվեց քաղաքական և որի հետ կապված խնդիրներ մատնանշեցին ֆրակցիայի պատգամավորները։ Այդ անձանց միջնորդավորված կապ հաստատելը մեր պատգամավորներին և այդ կերպով իրենց աջակցությունը հայտնելու Վարդազարյանին, իհարկե ամրապնդել է մեր դիրքորոշումը։ Տիկին Մակուս, դա այն հարցն էր, որ կարելի էր այդքան ժամանակ ծախսել, հա, 3 օր խոսվեց, քննարկվեց, քննադատվեց, արդյոք արժեր նման հարցի վերաբերյալ նման քննարկում ծավալել 3 օր շարունակ։ Ազգային ժողով, ազգային ժողովի հարցակում իրենք չեն առնչվում սպասուղակի շրջման հարցերի հետ, և նաև մեր գերագույն նպատակը և ուղիղն է, այն հարցերը, որոնք անորոշ են, անհասկանալի են, մեկնաբանությունների տեղի են ունենալիս, ակներով ակնհայտացնում և պարզաբանումներ ստանալ մեր հասարակության մանրությանը ներկայացնելու։ Իմ Մակուս, Արսեն Մրճյանը այստեղ արդեն ձեր որոշումից հետո ասաց, որ ափսոսում է, որ փաստորեն մասնագիտական առումով հարցը քննարկելու և ընտրությունը գնահատելու կոմպոնենտը թողած, դուք փաստորեն քաղաքական որոշում կայացրեցիք, կարծում եք ճիշտ է Վարդազարյանին, այսպես ասենք, պատժելու համար չընտրել թեկնածուների, որոնք գուցե դատական համակարգում դրական փոփոխություններ էին բերելու։ Մենք նույնպես ափսոսանք ենք հայտնում, որ բարձրագույն դատական ոչ նախագահը դրսևորում է ակնհայտ և բացահայտ քաղաքական, այսպես ասած, ուղղվածությամբ հայտարարություններ է անում, ապահովասան, և մենք նույնպես մեր ափսոսանքը հայտնում ենք այդ պատճառով, և գտնում ենք, որ դատական իշխանության ներկայացուցիչները, ովքեր մտահոգված են այս հանգամանքով նույնպես, ասենք պատասխան են, որ նրանց թիվոքից չէ, այդ հարցը իրենք նույնպես պետք է իրենց ուշադրության կենտրոնում պահեն, որպես անկախ դատական իշխանության ներկայացուցիչներ, որպես մարդիկ, ովքեր
ում շնորհիվ նաև դատական իշխանության վերնագությունը բարձր պետք է մնա։ Դե մեկ քվիարկելու թե չեք մասնակցելու։ Այսինքն չի կարծում, որ այս պարագայում նկարը արդարացված չէր, երբ ռեսուրս ծախսվեց, բայց հավաքվել էին պատգամավորները ռուսաբեկ դատարանի դատավոր ընտրելու, սակայն մի շարք քննադատություններ եւ հարցեր ուղղեցին Վարդազարյանին, եւ նաեւ դատավորի թեկնածուներ իրավապահ փաստեց, որ ավելի շատ անդրադարձ եղավ այս քննարկումների ընթացքում Վարդազարյանին, քան իրենց երկու թեկնածուների։ Սա արդյոք արդարացված է։ Ես անդրադարձա այդ հարցին եւս մեկ անգամ պարզաբանում, որ այն համատեքստում, որը մարդավարական Վարդազարյանի հայտարարությունը, այն շեշտադրումներով, որոնք Վարդազարյանին հանդես է եկել, այն կոչը, որը նա ուղղել է դատական բնակարանին, այո, անհրաժեշտություն պարտական է պարզաբանել եւ հասկանալ, թե որքանով դա կարող է առաջացնել մեծած լինել հետագա զարգացումներում, այդ թվում եւ դատական համակարգում առանձին դատավարներ։ Եկեք մակուս պաստորեն, ձեր այս քայլով, քայլի ստուժում են համ դատավորի թեկնածու համ առասպել վճռապետ դատարանը։ Եթե պարոն Վարդազարյանին էր ուղված այդ ներվադրանքները, արդյոք ավելի ճիշտ չի պարոն Վարդազարյանին հրաժարական օրինակ բաժել այդ առնու քաղաքական քայլ կատարել, քան ասենք վճռապետ դատարանին վնասել։ Բարձրագույն դատական խորհուրդը ինքը պետք է որոշի, ինչպես է վարվում բարձրագույն դատական խորհրդի նախագահի հայտարարության հետ կապված, առավել ևս երկրորդ Վարդազարյանը ինքը նշեց, որ չնայած այն հանգամանքին, որ ներկայացվել էր հայտարարությունը բարձրագույն դատական խորհրդի անունից, սակայն այդ հայտարարությունը եղել է բացառապես իր անձնական դիշքորոշում։ Եվ հետևաբար, որից եմ գրկնում, մեր խնդիրը որպես ազգային ժողովի արգամավորներ քաղաքական արձագանք տալն է, ինչը եւ մենք արել ենք։ Այսինքն եթե դուք նորից առաջադրի թեկնածուներ, այսինքն իր անձով պայմանավորված ու բեր Վարդազարյանը ինչի՞ չեք ընտրելու։ Ի վերջո խնդրի լուծում ինչպես եք տեսնում, էլի։ Ես արդեն ներկայացրել եմ ինքնալի խմբակցության դիրքորոշումը եւ ավելացնում եմ, բայց եթե լիազորությունը իրենցն է առաջադրելու, պիտի մագուց իրենք գուցե որոնք, այսինքն որոշ ժամանակից էլի են առաջադրելու, դուք ո՞նց եք պատրաստվում անդադ երկարաձգելու եք այս խնդիրը, ո՞նց եք տեսնում լուծումը։ Ես արդեն անդադ չեք ընտրելու, ես արդեն խմբակցության անունից արձագանք եմ ստացել։ Չէ, դիգին մարդից կապած, հիմա չէ, հետո հետո ի՞նչ են լինելու Թափուրամ հաստատված, շատ լավ։ Տիկին Մակունցը հայտնի է, որ պարոն Մարուկյանը հանդիպեց վարչապետին, արդյոք ԲՀԿ-ին առաջարկ հրավեր ուղարկվել է թե ոչ, եւ եթե օրինակ ընդդիմության ներկայացուցիչներից որևէ մեկը չհամաձայնի գնալ արտահերտ ընտրությունների, արդյոք իմ քայլը կգնա ընտրությունների, թե միայն կախված է ընդդիմադիրների պատասխանից, հա, երկու խմբակցությունների։ Բնականաբար վարչապետը հանդիպում է բարգավաճ կազմակերպության ղեկավար։ Համաձայնություն տվել են։ Ամեն դեպքում հրավերը գնացել է։ Գնացելը չեմ կարող ասել, ինչպես կլինի համաձայնությունները։ Մանրամասներին դեռ հստակ չեմ վարչապետի եւ անդամներից, բայց այն արձագանքը, որը հնչեցրել է պարոն Մարուկյանը, առանց լինելու է այսպես ասած համաձայնություն, ես առաջարկում եմ մենք առաջան ավելի առաջ չգնանք եւ սպասենք այդ երկրորդ փուլի արդյունքների արձանագրման, այնուհետեւ անվտանգության հետ կապված որոշումների կայացումը ներդաշնում չէ, եւ իր ապահովումները իրենք են իրավիճակը մարում կամ այն տեղեկատվությունը, որ իրենք ունեն, այն տեղեկատվության հիման վրա միջոցառումը ձեռնարկվում։ ՆԻՊ-ը դատապարտել է, հա, այդ հանգամանքը, որ բաց այդ ուժի ցուցադրում է եղել դիպուկահանի խաղաղ-խաղաղի ներկայացուցիչների դեպքը, դուք նորմալ համարում եք դա։ Ամեն հանգամանքով հայտարարությունը կապված, ես արդեն ներկայացրեցի, թե ժամը դառնալու է, ինչն է,
Արամ Սարգսյանը Հանրապետության կուսակցության նախագահ առաջարկում է գնալ արտահերտ ընտրությունների եւ կոալիցիա կազմել Լուսավոր Հայաստանի հետ։ Իմ քայլը եւ Լուսավոր Հայաստանը դրանով ասելով, որ ավելի ուժեղացնի ձեր իշխանությունը, հնարավոր համարում եք ինչ որ փուլում Լուսավորի հետ գնալ կոալիցիոն կառավարման։ Ես այս բանին ճիշտ չեմ համարում կոալիցիաներից այս բանին դեռևս խոսելը, որովհետև կարծում եմ նախ պետք է համաձայնության գանք, քայլ-քայլ պետք է շարժվել առաջ, նախ պետք է համաձայնության գանք արտահերտ ընտրությունների անցկացման շուրջ։ Մնացելը ժամանակակից, իսկ եթե երկու դիմադիր խմբակցություններից մեկը չհամաձայնի, եթե երկու դիմադիր խմբակցություններից մեկը համաձայնի, մյուսը չհամաձայնի, օրինակ Լուսավորի հետ հաջողվի համաձայնություն ձեռք բերել, իսկ Բարգավաճը այդ համաձայնությունը չտա, այս ձևաչափը ինչպես ընդունելի կլինի իշխանության համար, այսինքն այս դեպքում կգնաք, թե ձեզ համար կարևոր է, որ երկու ֆրակցիան էլ իրենց համաձայնությունը տան։ Ես չի ցանկանա կանխակալ վերաբերմունք արդեն արտահայտել ըստ պաշտոնական դիրքորոշում, կարծում եմ այնուամենայնիվ պետք է սպասել վերջնական արդյունքին, չեմ կարծում, որ երկար կտևի, եթե արդեն հրավեր է գնացել է պարոն Ծառուկյանին, չեմ կարծում, որ երկար կտևի հասկանալու արդյոք այդ հանդիպումը կայանալու, եթե ոչ, և հանդիպման արդյունքներին։ Այնուհետև ես գիտեմ, որ հրավեր գնացել է, բայց հանդիպման հետ կապված որ ժամ, կարող եմ միգուցե այս պահին, որտեղ լիագումա մինիստերի պատճառով չեմ հասցնում հետևել զարգացումներին, դեռ չգիտեմ ինչ ընթացքի մեջ է, բայց սպասենք ու կտեսնենք այնուհետև պարզվում։ Տիկին Մակոնց իմ հարցի հետ պատասխանեց, հարդի մեկ վարչական ռեսուրս օգտագործվել է թե ոչ շրջաններից մարդկանց Երևան բերելու և այդ հանրահավաքի մասնակցելու համար, որովհետև համացանցում այն տարածում տավաձայնատությունները, որ մարդկանց են հավաքվում։ Շնորհակալ եմ։